Han har ye vor tvo, ye ho kuin serpo, amen. Այսօր աշխարը ապացված վախեցած է կորոնավիրուսի արչև։ Զանազան ընկերություններ դադարեցրել են իրենց աշխատանքը, մարդիկ իրենց տնից են աշխատում, օրեցօր լուրեր են հասնում բազմաթիվ այլ երկրներում վարակվածների վերաբերյալ, մահացածների թվի վերաբերյալ եւ այս ապագայի հանդեպ անհայտության առջև մարդիկ վախեցած են, տակնված իրենց տների մեջ։ Եվ այստեղ հարց է ցակում, թե ինչպես պետք է մենք քրիստոնյաներս սիրներ արձագանքենք այս վիճակին։ Առաջինն այն է, որ որևէ արաբիրքի փորձանքի առաջ քրիստոնյան չպիտի ընկնի պանիկայի մեջ։ Ուրեմն իրավունք չունենք ընկնելու պանիկայի մեջ։ Մենք պետք է հասկանանք, որ թե կյանքը և թե մահը մեր Տեր Աստծու ձեռքերի մեջ են։ Եթե Աստված ուզենա վիրուսի միջոցով մեր կյանքը առնել, կառնի։ Եթե ուզենա այլ կերպ մեր կյանքը վերցնել, կվերցնի։ Ուրեմն ամեն ինչ Աստծո կամքով է լինում, սա պետք է քրիստոնյան շատ քաջ գիտակցի։ Երկրորդը այն է, որ մենք չպետք է անտեսենք բժշկական կազմակերպությունների և պետության ներկայացուցիչների կողմից այն ապահովության մեթոդները, որ առաջարկում է մեզ։ Եթե մենք գործողումներ ունենք, լավ կլինի, որ եթե հնարավոր է դրանք չեղարկենք։ Եթե ասվում է, որ մեր ձեռքերը պետք է լվացնենք տուն մտնելուց, հաց ուտելուց առաջ, ինչ-որ շփումներից առաջ մակերևույթների, ուրեմն դա պիտի կատարենք, դա մեր պարտքն է։ Երրորդ, մենք պետք է այս իրավիճակից, երբ որ հատուկ իրադրություն է հայտարարված, օգուտ քաղենք։ Ինչ է այդ օգուտը։ Մեծ պահոց շրջանի մեջ ենք մենք գտնվում և ավելորդ մեզ համար մի իրավիճակ է ստեղծվել, որ կարող ենք ևս մեկ անգամ մեր անձերը քննել։ Աշխարը բացի վիրուսներից մի այնպիսի վիրուսով է, ուրեմն ամբողջ մարդկությունը տարված, վարակված, ինչպիսի մեղքն է։ Եվ ինչպես Սուրբ Գիրքն է ասում, մեղքի վարձքը մահն է։ Ուրեմն մենք ևս մեկ անգամ մեր անձերը քննելու, մեր ընթացքը ուղղելու, մեր մեղքերը խոստովանելու, դեպի մեր Տեր Աստված վերադառնալու հնարավորություն ունենք։ Նա մանավանդ այս օրերին, երբ որ արտակարգ իրավիճակներում մեր երկրում նաև ընդհանրական աղոթքները չեն մատուցվում, ժամերգությունները, այսինքն դեռ փակ հոգևորականների կողմից միայն մատուցվում են, սա մի առիթ է, որպեսզի մենք վերակնահատենք այն բոլոր մեր մոտեցումները, ինչ որ ունենք մեր եկեղեցու հանդեպ։ Շատեր այդ ժամերգությունների դրամբաց լինելը չեն գնահատում և ներկա չեն լինում այդ ժամերգություններին, որ նա մանավանդ մեծ պահքի շրջանում արվում էր։ Ուրեմն սա առիթ է, որպեսզի նախ մեր մեջ վերագնահատումներ ունենանք։ Երկրորդը, եթե մեր հոգևոր հովիվները հեռարձակում են իրենց արարողությունները, սա ընտանիքի մեջ, ընտանիքի հետ մեկ անգամ կանգնելու, Աստծուն փառավորելու, հոգևորականների և եկեղեցում արտասանվող աղոթքին, ասվող աղոթքին ամեն ասելու, ուրեմն հնարավորություն է։ Մենք երբեմն մեր կյանքերը ծաղրանքի ենք վերածել։ Օրինակի համար ես տեսա այս օրերին համացանցի դիրույթում մի նկար, որ չգիտեմ, թե որ դիզայն կոմպանին էր արել, ուրեմն դավինչի խորհրդավոր ընթրիքի պատկերը վերցված և առաքյաները Հիսուս մեջտեղի ջնջված են և միայն սեղանն է դրված։ Երեն մի արեք, դա պետք չէ։ Եկեղեցում չի դադարել աղոթքը և եկեղեցում աղոթքը չի դադարի մինչև աշխարհի վախճան, չի դադարել պատարագը
Եթե գիտեք այդ սրբա պատկերի մեջ առաքյալների հետ Հիսուսն է։ Եվ ուրեմն եկեղեցուց Հիսուսը չի գնացել, եւ ոչ էլ առաքյալների հետևորդները, հոգեվորականները, ուսուցանող, այսպես ասած, եկեղեցին չի դադարել պատարագի մատուցումը։ Եվ եթե դուք չգիտեք, այս շրջանում պատարագը ինքնըստինքյան փակ վարակույրով է մատուցվում, բայց շարունակում է պատարագը, եւ պատարագը կշարունակվի մինչեւ աշխարհի վաղչանը, որովհետեւ պատարագվողը Հիսուս Քրիստոսն է, պատարագողը ինքն է։ Մենք եւ հոգեորականները չէ որ պատարակում են, նախ եւ առաջ Քրիստոս է որ պատարակում է։ Ուրեմն այդ պատարակը կշարունակվի։ Չմիտի վախենանք նաեւ մենք, որովհետեւ Տերը իմ լույսն ու փրկությունն է, իմ հույսն ու փրկությունն է, ես ումից պիտի վախենամ, ասպես Ամոս արգում։ Եվ մենք էլ այդ խոսքերը համարձակությամբ կարող ենք բարձրացնել Արհայր, եւ իրեն ենք հուսացել ամոթով չպիտի մնանք։ Այս օրերին զանազան կարծիքներ են հնչում, ընդհանրապես ուրեմն տարբեր եկեղեցիներ տարբեր մոտեցումներ ունեն։ Մենք նախընտրել ենք մի փոքր այս դժվարությունը ռմբակ ժամկետներ անելու, մեր եկեղեցին սա է նախընտրել, սրա միջից փորձենք լավը գտնել։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, որ որևէ վիրուսի առաջ մենք չպիտի վախենանք։ Մարդը վախենում է, եթե Աստված չունի իր գլխին, մենք Աստված ունենք, ով որ Աստծու չի վախենում, նաև որ վախենում է վիրուսից։ Այսպես է, սիրելիներ, սա նաև նոր հնարավորություններ է ստեղծում մեզ համար, ինչպես որ մեր վարչապետն է ասում, զրոյից սկսելու, հոգևոր իմաստով էլ մենք մեր կյանքերը քննելու և զրոյից սկսելու հնարավորություն ունենք։ Սա նաև առիթ է, որպեսի բարձր Աստված իրապես ամեն ինչ, ինչ որ կա, նույնիսկ ինչ որ մենք չար ենք համարում, դեպի լավն է փոխում։ Եվ սա առիթ է օրինակի համար, որ մենք հոգևորականներս օգտագործենք այս տեխնիկական միջոցները, տեխնոլոգիաները, որպեսի կարողանանք Աստծո խոսքը հասցնել ձեզ, սիրելիներ։ Ես նկատել եմ պատարագների հերազագման ժամանակ, կամ քարոզների հերազագման ժամանակ, որ եթե եկեղեցուն 100 հոգի է, եկեղեցում 100 հոգի է, որ ներկա եւ լսում է այդ քարոզը, անհամեմատ ավելի շատ մարդիկ համացանցի միջոցով հաղորդ են լինում այդ խոսքին, որ հնչում է եկեղեցում։ Ուրեմն սա առիթ է եւս մեկ անգամ այս միջոցները օգտագործելու Աստծո խոսքի քարոզության, ժամերգությունների, հոգեոր երկերի համացանցի միջոցով տարածման համար, ձեր տներ հասնելու, ձեր սրտերին հասնելու համար։ Այնպես որ միայն վատը չպիտի տեսնենք այս շրջանի մեջ։ Առիթ է նաև, որ մենք մեր մարդկային շատ կորսված արժեքների, կամ չգնահատված, թերագնահատված արժեքների վերադառնանք, ինչպիսին է մեր ընտանիքը, մեր երեխաները, որոնց հետ առիթ ունենք ավելի ժամանակ անցկացնելու, մեր սերը ցույց տալու մեր ընտանիքի, արդահայտելու մեր ընտանիքի անդամների հանդեպ։ Առիթ է նաև, որ մենք այս փակ ժամերգությունների պատարագների իմաստով այս փաստի առաջ կանգնած կարողանանք գնահատել նաև այն ծառայությունը, որ մեր հոգևորականները մատուցում են ձեզ համար։ Ուրեմն մի բան պիտի կորցնես, որ կարողանաս գնահատել, և սա այդ հոյակապ առիթն է։ Ես միշտ մտածում էի, արդյոք կգա մի օր, երբ որ ավագ շաբաթը դպրոցները ազատ կլինեն, և այն իմաստով, որ գարնանային արձակուրդները այդ շրջանում կլինեն, և մեր երեխաները կարողանան մասնակցել ավագ շաբաթվա այդ կարևոր արարողություններին քրիստոնյաների համար։ Բայց չէ լինում, և տեսնում ենք, որ Աստված այնպես ալեց, որ շրջանին համապատասխանեց այս ստիպողական արձակուրդները, և տեսնում եք, ուրեմն այստեղ էլ իմաստ կա, այնպես չէ, որ ամեն ինչ վատ է։ Սիրելի հավատացյալներ, ուրեմն չվախենանք, պանիկայի մեջ չընկնենք այս իրավիճակում, և փորձենք այս դրությունից լավը քաղել, օգտակարը քաղել մեզ համար, և Աստված թող լինի մեզ օգնական։ Եվ չվախենանք, ուրեմն շատ ավելի մեդիայի միջոցով
այս ամենի չաուճացվածը, քան թե ուրեմն իրականում է մի ամերիկացի քարոզիչ ասում է, որ այն օրերին, երբ որ ես իմ հեռուստացույցը անջատեցի եւ մի կողմ դրեցի, արդեն երկու ֆինանսական կրիզիսներ են անցել, բայց ես դրա մասին եւ չեմ իմացել։ Դա այդ ուրեմն բոլոր գադեջները, այս մեր սարքերը, որոնք որ ինտերնետին են միացած, մենք կարող ենք օգտագործել լավ բանի համար։ Այսօրերին սուրբ գիրք կարդացեք, հոգևոր քարոզներ լսեք, հոգևոր երգեր լսեք ձեր ագաժներին դրված, եւ այդ ամեն ինչ Աստծո խաղաղությունը կբերի ձեզ, ձեր սրտերին, եւ այս օրերը արագ կանցնեն եւ օգտակար կանցնեն։ Սուրբ գրքի ընթերցանությամբ, հայրերի գրվածքների ընթերցանությամբ եկեղեցու ավելի կզորանանք մեր հոգով, եւ իբրև եկեղեցի ավելի զորավոր, զորացած դուրս կգանք այս իրավիճակից։ Աստված մեզ պահաբան, ես վստահ եմ, որ Տերը մեզ հետ է, եւ սա էլ կանցնի Աստծո օգնականությունը բոլորիդ։ Հարկ իրեն, որը որդուն եւ Սուրբ Հոգուն, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդելից, ամեն։